Դից դե բարող լան ավարտվեցին համանadrության նախագծի մշակման, հանրային քննարկման, նայվազգային ժողովի կողմից ավանության աարժանացավ նախագիծը։ Այդ փուլերն այլևս անցալում են հիմա, սկսվել է քարոզարշավի этаպը։ Այի եթե ընդհանրացնելու լինեք եւ մեկ մտքով ձևակերպելու, ինչպիսի համանadrություն ենք մենք դնում հանրակվեի, այդպիսի մի խորհրդանշական նոր ինչպիսին Փետրվարի 20-ն է։ Եթե փորձեմ ձեր ասած դրամաբանությամբ ձևակերպել թե ինչպիսի համանդրություն են ներկայացնում, ապա թերևս կարելի այսպես բնութագրել։ ըը ռացիոնալ մեր այսօրվա իրավիճակին ամբողջությամ հামারժեք եւ փետրվարի 20-ի մեր երաժանկերին ու պահանջատիրությանը լրիությամ համապատասխանող Իսկ քաղաքական այդ կարևոր ակտի հանդեպ ի՞նչ հետա քրկրվածություն կա մեր հասարակությունում։ Այ դուք ինչ դիտարկումներ ունեք։ Թե՞ կստացվա զառաչարկությունների թվով, եթե Գիտեք, ես կարծում եմ, որ հետար քրությունները չի կարելի միայն չափել առաջարկությունների մասով, բայց այնուամենայնիվ դրանք շատ կարևոր են, որովհետև ցույց են տալիս, թե մեր հասարակությունը, մեր նաև հանրությունը ինչպես է վերաբերվում իրեն ներկայացվող իր կյանքըoverlineլավող այդպիսի առակելություն ունեցող հաստատքերին տեսեք մենք հանրային քննարկումների տարբեր փուլերում տարբեր ժամանակահատվածներում ունեցել ենք բազմաթիվ առաջարկություններ եւ դիտողություններ երկու տիպ բարձրապես բերեմ որเปզի բարձ լինի թե այդ այդ ակրվացությունը ինչպեսի կոնկրետ արդարայություն է ունեցել մենք հանրային քննարկումների առաջին փուլում երբ որ դա ոչ միայն parlament ներկայացնելը քննարկվել է մեր հասարակության սոցիալական տարբեր խավերի շերտերի հետ մենք ունեցել ենք 150-ից ավելի առաջարկություն որից մոտ 80-ը բանավոր եւ 75-ից ավել մենք ունեցել ենք գրավոր առաջարկություններ երբ որ համանadrությունը նախագահի կողմից նախագեծ որպես հավանությանը արժանացել եւ ներկայացվել է ազգային ժողով ազգային ժողովում քննարկումների ընթացքում մենք ունեցել ենք մոտ 200 առաջարկություն իսկ ազգային ժողովում ներկայացված առաջարկությունները ես վստահ եմ որ դա միայն падգամաւորների անձնական գարտիկը չի եղել։ Դա նույն մեր հանրային մտածողությանը մեր շրջանառող հարցերի հետ է շատ ավելի կապված եղել։ Այս ամենով հանդերձ ես անձամբ կարող եմ այսպես դնդատել, որ այս առաջարկությունների, գարտիկների բազմազանությունը ցույց է տվել, որ մեր հասարակությունը խորապես հետաքկրված է այն կարևոր փաստաթղթի mass-ով։ Ինչոր հետագայում պետք է լինի իր համար որպես ամենաղլխոր փաստաթուղթը։ Մեր զրույցի ընթացքում երիտե ավելի շատ անդրադառնամ սոհմանադրության նդիմացողների, այսպես բարձրացրած հարցերին, գուցայդ պիսով online loose-ը փարվի որոշ հարցերի վրա։ Մտավախություն կա, որ նոր սոհմանադրությամբ իշխանության թևերի մեջ հակակշիռն այնուամենայնիվ խոցելի է։ Լավազգային ժողովի դերի նվազման մասին ակնարկները շատ։ Դոմինանտ գործադրի եւ ռեցեսիվ օրեսդրի հարա վերակցան վտանգի մասին անգամ պատգամավորն է բարձրացանել իսկապես կան նման մտավախություններ Ես ուզում եմ որเปզի գոն է այս փուլում մենք հնարավորին չա պատրաստ ենք այդ դասկազները եւ դրա համար պետք է ինչքան հնարավոր է ավելի շատ ու խորը ծանոթանանք մեր համանդրության նախագծին եւ այս իմաստով ես կարծում եմ որ ինչքան մենք շատ ավելի մանդրամասների մեջ ենք մտնում ինչքան մենք շատ ավելի փորփրում ենք թե խորքերում ինչ ինչ կա այդ ձևակերպումների տակ այնքան շատ ավելի հանգիս պետք է վերաբերվենք նոր ճամանադրության առաջարկած ձևակերպումներին միան նշանակ եթե մենք ընտրել ենք նախագահական կառավարման մոդելը գործադիր իշխանության համարարավորությունները նույնիսկ տպավորությունների մասով իհարկե դրան գերակշռելու են որովհետև մենք գործադիր իշխանությանն տալիս ենք լիազորություններ իրականացնելու մեր ամենօրյա կյանքի հետ կապված բոլոր կենսական կարևոր խնդիրները։ Եթե չլինեն այս լիազորությունները, միամիտ կլինի սпасել, որ գործադիրը հաջողելու է իր արչե դռավաց խնդիրների կատարման գործում։ Ես ուսումնեմ, որเปզի մենք նաև հասկանանք, որ եւ համանadrական բարեփոխումների հանձնաժողովը Եվ երբ որ մենք այդ նույն նախագծերը քննարկել ենք Հանրապետության նախագահի հետ, միանշանակ եղել է այնտեղ մի մոտեցում, որը լիովին համապատասխանում է իշխանության թևերի հավասարակշռության դոկտրինալ մոտեցումներին։ Սա դասական օրենք է։ Եթե դու մի մարմնի որոշակի լիազորություն ես ողջտում, դու պետք է հասկանաս, թե դրա դիմաց իշխանության միուս թևը ինչպես լեզորություններով է աճում։ Եվ այստեղ ես ուզում եմ այս ընդգծումը որเปզի մենք բոլորս հասկանանք։ Նոր ճամանադրության մեջ մենք գործադիր իշխանությունը որովևէ լրացուցիչ գործառույթ չենք տվել։ Դա այն է ինչ որ եղել է մեր գործող ճամանադրությամբ եւ პარազապես գործադիր իշխանության այդ ինչ տրոնացումն ենք մենք փոխել գուցե հասցեականությունն է մեր համալադրությանը փոխել որովհետև հանրապետության նախագահը դարձել է գործադիր իշխանության պատասխանատունն ավելի քան քաղաքական իմաստով բայց մենք որևէ նոր բան չենք ավելացել գործադիր իշխանության համար։ Այսինքն այդ նույն գործառույթները parzapas այստեղ նախագահի վրա ավելի շատ պարտականություններ են դրվում։ Եթե նախկինում դա կիսվում էր կառավարության, վարչապետի եւ նախագահի միջեւ, այսօրվա նոր ճանաչան դրությամբ այդպիսի երկակի բան չկա, բաժանում չկա։ Ամեն ինչի պատասխանատուն նախագահն է։ Մենք բազմաթիվ նոր բաղադրիչներ են կավելացրել օրենsdիր իշխանության համար, որเปզի գործադիր իշխանության այս ամբողջականությունը, այս լեզորությունների նաև կենտրոնացումը լուրջ հակակշռված լինի։ Սա է կանոնը, դասական կանոնը։ Եվ մի քանի այդպես բարձաբանումներ կուզենայի դրան տալ, տեսեք մենք նախագահական կառավարման մոդելի դեպքում դրել ենք այդ նույն հավասարակշռող կարևոր բաղադրիչներից մեկը։ 100%-ով համամասնական ընդտրակարգ parlamenti համար Իزد հատուկ է միայն պարլամենտական կառավարման երկրներին, որովհետև նույնիսկ մեր շրջապատում գտնվող երկրները հետ խորթային տարածքում շատ քչերն են որ գնում են այսպիսի ռիսկերի 100%-անոց համամասնական ընտրակարգ։ Մենք Սահմանադրության նախագծով նաև նախաթեսել ենք, որ խորթարանի վերահսկողական եւ խորթարանի մասնակցության այդ գործառույթները շատ ավելի ընդգծված լինեն եւ դրանում մեզ մասը մենք տալու են օրենքներով։ Շատ կարեւոր փոփոխցան ենք մենք գնացել Սահմանադրության նախագծում։ Իշխանության երրորդ թևի կազմավորումը ամբողջությամբ տալով ազգային ժողովին, ասենք է, եթե մինչև հիմա մեր դատական համակարգը, դատարանները ձևավորում էին միայն երիագուն դատարաններ ազգային ժողովի ձևավորում մնացած հանրապետության նախագահը, մենք նոր համառադրությամբ ունենք բացարձակապես դամիան խորհրդարանին վերապահված։ Մենք մեր երկրում գործող Եվ նախատեսված է որ դրանք պետք է գործեն սահմանադրական մի շարք մարմինների ձևավորումը վերապահել ենք միայն ու միայն ազգային ժողովին։ Եվ այս իրավիճակում ես կարծում եմ այնքան էլ ճիշտ չէ եւ ճրկրի չ է իշխանության թևերի հավասարակշռության խախտման մասին խոսելը։ Դոմինանտը ժողովրդի կամքն է։ Մնացածը այդ նույն ռեցիսիվը եւ ինտակայությունը ինտակայականն է։ Դա իշխանությունների բարտականության շրջանակն է։ Ձեր վերած փաստարկներից հետո կարող է գուցե նաև իմ հաջորդ հարցը մի փոքր ոչտեղին հնչել, բայց այնու ամենայնիվ պիտի հնչեցնեմ։ Սահմանադրության ոչ կողմշορջանակերում հաճախ է շορջանարվում, որ այն ասասանելու է ժողովրդավարության հիմքերը, ինչով միշտ հապարտանում էր Արցախը։ Եվ մատնանշում են հիմնականում անցումային հանգամանքը, որ ոտնահարվել է այն քաղաքացիների ընտրական իրավունքը, ովքեր ազգային ժողովի ընտրություններին չեն մասնակցել։ Պաստորեն այդ պիսով նրանց զրկվում են նախագահը ընտրելու այսպես գործընթացից ինչ կպատասխանեք մեր քաղաքացիների այդ հատվածին։ Դիտեք, եթե հետևենք այդ մտկերի տրամաբանությանը, գարցես թե մենք իսկապես այդպիսի ծածուն ենք, բայց փորձենք տեսնել, թե ինչքանով է դա համապատասխանում իրականության։ Մենք նոր ճարտարապետության մեջ, նախագծի մեջ որպեզի ապահովված լինի մեր երկրի գայունությունը, որպեզի մեր անվտանգությունը պաշտպանված լինի, որպեզի մեր կառավարման համակարգը ցունցումներ չունենա, նախաթեсэн ենք, որ ունենք ամենքան պայման պետք է անցումային շրջան ունենanak։ Եվ դա կարծում եմ, որ շատ համապատասխանում է ժամանակակից ճամանադրական կարկավարումներին աշխարում շատ դժվար է գտնել այնպիսի երկրներ, որտեղ համարադրական փոփոխությունները, նոր համարադրությունների ոընթանումը կատարում է մի օրում, մի գիշերում եւ հաջորդ օրը ամենիշ կարկավարում է։ Տեսեք, երկու հանգամանք մի են։ Մենք երկու տարի էլ չկա, որ խորթարան ենք ընտրել, եւ այդ խորթարանը, ասենք, այս նույն տրամաբանությամբ պետք է կամ արձակվի, կամ նոր ընտրություններ հայտարարվեն։ Որնք թրամաբանությունը կարող է լինել NAEV տեղական ինքնակառավարման մարմինների դեպքում, երբ որ այդ մարտիկը ընտրվել է նելի 15 թվականի սեպտեմբերին եւ երկու տարին չի լրացել, մենք համանահատրական բարեփոխումների արձանքում նախատեսում ենք, որ բոլորովին նոր մոդելներ են գործելու ու նոր համակարգ կլինելու եւ որเปզի այս անցումային շրջանը կարողանանք իսկապես իր նաեւ նպատակադրությամբ ճիշտ օգտագործել Երևի թե հենց դրա համար էլ ընտրվել է այն գլխավոր համարադրական կառկահորը, որ հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի ընտրությունները տեղի ունենալու համաժամանակյա։ Նույնն օրը, որเปզի մենք պատրաստ ենք համակարգ այդպիսի փոփոխությունների։ Մենք ունենք մի քանի այդպիսի համարարավորություն։ Առաջինը՝ արձակել ազգային ժողովը, հայտարարել նոր ընտրություններ տերական ինքնակառավարման համակարգում նույնպես ազդարարել նոր ընտրություններ, որเปզ այս ընտրությունները ճեղյալ համար էին կամ շարունակել նախագահի լիազորությունները, ասինքն երկառազքի խոսակց... նախագահի լիազորությունները մինչև 2020 թվականը։ Բոլոր այս թվարկած երևույթների մեջ խիստ բացական երևույթներ կան, որոնք մի ազգային սահմանադրական իրավունքը շատ բացական գնահատականներ է տալիս։ Մենք գնացել ենք բոլորովին ուրիշ ճանապարով, որը ինչ որտեղ գուցե այս անցումային ժամանակաշրջանը այդպես ավելի ընդգծել է, բայց դրան ա, այս ճանապարհը շատ ավելի ունթունելի է, շատ ավելի կոմպենսացնող է, քան քիչ հարաշ թվարկած այդ բոլոր երեք տարբերակները։ Եվ եթե մենք ունթանում ենք, որ այս անցումային շրջանը պետք է այնպես լինի, որ մենք օրենսդրական կառկավորումներով դաշնակերտական աշխատանքներով կարողանանք համակարգը պատրաստել 2020 թվականին այդ նոր սահմանադրական կառկավորմանը երբ որ իշխանության երկու տևերը գործադիր իշխանության ռեկավարը հանրապետության նախագահը եւ օրենսդիր իշխանության ազգային ժողովը ներտվում են նույն օրը մենք անպայման պիտի նախապատեսենք որ դրա համար մենք որոշակի նախապատրաստություն պետք է ունենանք եւ գիտեք ձեր ասած այդ նայվ սկզբի նշած հարցը գարցես թե ինչ որ միտեր նաև վերաբերում է նրան որ իսկ ով է խանգարել այդ մարդկանց մասնակցել այդ նույն ընտրություններին սա հենց նույն երևի թե ոչ դոզիտիվ քվեի, ասենք նեգատիվ քվեի օրինակն է որ նույնիսկ մեկ դրանով գարցես թե շահագգրգոր մեկ որ կարելի է չմասնակցել ընտրություններին, որ կարելի է անտարբեր մնալ, բայց հետո պահանջատեր լինել։ Չէ, այդպիսի բան չկա դու կամ մասնակցում ես քո երկրի քաղաքական համակարգի կառուցմանը ամբողջությամբ սկզբից մինչև վերջ կամ հետո դու արդեն չեմ ուզում այդպես կոշտ հնչի բայց դու իրավունք ունես պահանջել քո չմասնակցած իշխանության նայվ ձևորման փոփոխությունների դա ավելի քան էսպես դիպուկ պատասխան է քաղաքացիներային հարցվածին ովքեր իսկապես ազգային ժողովի ընտրություններին կարող են մեկալ մտցում ցուսաբերել դի մտրություններին ընդհանրապես մեկ եւ նախագահին Շատ բնական է, բայց դա մարդկանց իրավունքն է եւ ամեն մի քաղաքացի իրավունք ունի դա օկտագործել։ Իհարկե, այդ իրավունքը չի նշանակում, որ մենք պարտադրում ենք, բայց մեր նման երկրներում ամեմի քաղաքացու ցայն ամեմի քաղաքացու վստահության քվե շատ կարևոր է որเปզի իշխանությունը ձեավորի հենց այն մոդելով այն եղանակով ինչ որ կա մեր ժողովրդի մեծամասնության մտածողության մեջ այո համանդրության դեմ գնացողները նաև նախագահի այսպես միանզնիա որոշումներ կայացնելու վտանգն են մեծ տեսնում որքանով դա տեղունի երևի ինչ որ հիմնավորումներ կարելի է գտնել դրա մասին բայց անհնարին է որ մենք համանդրական կառկավորումներով դրանք հավասարակշռող մեխանիզմներ եւ լուծումներ չունենանք։ Դեսեք, խոսում եմ որ նախագահի գումիս կարող են միջազնա որոշումներ լինել, որպեսզի մեր կառավարման համակարգը օպերատիվ ձևով ղեկավարվի, իհարկե նախագահ ազատ է որոշումներ ու ընդունելու մեջ։ Ամենակարևոր բանը, նախագահը օրենսդրական նախաձեռնության իրավունք ունի, որը Ազգային ժողովի կողմից համազանության դեպքում է միայն օրենքի ուժ ստանում։ Ազգային ժողովը կարող է իր նախաձեռնությամբ օրենքներ ունտնել եւ դա պարտադիր է լինելու հանրապետության նախագահի համար։ Այսինքն՝ միանձնա որոշումներ ունտնելու միջավայրը դա օրենքերի մեջ է։ Շատ նեղ է, ասինքն՝ նախագահը չի կարող գնալ այնպիսի որոշումների, որոնք դուրս են մեր օրենսդրական կարգավորումների շրջանակից։ Եվ չեմ կարծում, որ մեր քարքեի երկրներում նախագահ շահագրգռված է լինելու գնալ այնպիսի որոշումների ընդունման, որը չի ընդունվելու խորթարանի կողմից կամ չի ընդունվելու բնակցության մեծամասնության կողմից։ Գիտեք, շատ կարևոր եւ շատ նոր փանցանգամակ կա որ մենք նոր ճահանաման դրությամբ մցրել ենք եւ կարծում եմ դրանով մենք նաեւ իրականացրել ենք ճահանամության հայեցակարգի մեջ այն առանձնացրած դրույթը որ մենք անմիջական ժողովրդավարության սկզբունքներն ենք ամրապնդել։ Մինչեւ հիմա մենք այդպիսի բաներ չենք ունեցել։ Երբ որ ժողովուրդը կարող է որոշակի քանակի իր քվեներով ստորագրությամբ առաջարկել այս կամային օրենքին նախագիծը parlamentiն եւ դա արդեն parlamenti համար պարտադիր է լինելու դրակ հնարկումը ժողովուրդը կարող է նաեւ որոշակի քանակի այստեղ 10%-ի նաեւ քվենե պետ կամ ցորագրությունն է պետ որเปզի նաեւ առաջարկի ճամանադրական փոփոխություններ այսինքն մենք այդ իրավունքը ոչ թե թողել ենք միայն ազգային ժողովում հանրապետության նախագահ կարող է միայն որոշել այդ իրավունքը մենք տվել ենք ժողրդին և անմիջականորեն գործող անմիջական ճողովթավարության ինստիտուտն է որը շատ երկրներում դաբացակայում է բայց ձեր ասած այդ ճողթավարության հանգամանքը որเปզի ընդգծված լինի որเปզի մենք երբեք նահանջ չունենանք արցախի դրած այդ ճողթավարական նշաձողից մենք Ա, նաև գնացել ենք այդ միջտի համանդրական կառկավորումների Ա բանողուն այ դարձալ տար ընթերցումների տեղի կհետևել նաև համանդրության 93-րդ հոդվածի 13 կետը համաձայն որի Հանրապետության նախագահն ազգային ժողովին ներկայացնում պետական բյուջեի մասին նախագիծը եթե ինչ-ինչ պատճառներով ասենք խորհրդարանը չի հաստատում բյուջեն ստացվում է որ նա անստարուցուն է հայտնում նախագահին այո եւ եթե այդ փաստաթուղթը ասենք լրամշակման ուղարկված գործընթացն էլ զգձգվում է այ ստացվում է որ պետությունը միar ժամանակ մնալու է առանց ֆինանսավոր man կը մեկնաբանեք այս բա։ Եթե խորթարանը չի համաձայնում նախագահի հետ հաջորդ դարուապետական բյուջեի հարցում, պետական բյուջեի այդ նույն մասհանումները կատարում են նախորթ դարու չափաբաժիններով։ Այսինքն երկիրը այդպես պարապուրթի չի մաննում որ խորթարանը չի համաձայնվել բյուջեն չի ընդունվել եւ այս այստեղ դեսեք հակառակը ես կասեի բացում է շատ կարեւոր համաձայնության դաշտ նախագահի եւ ազգային ժողովի միջեւ նախագահ պետք է ազգային ժողովին համոզի որ այս ներկայացված բյուջեն է ամենաիրատեսականը որ այս բյուջեն է լուծելու այն խնդիրները որ կանգնած են երկրի առջեւ եթե համոզում է ուրեմն շատ լավ եթե չի համոզում ուրեմն հաջորդ ամիսներին այդ համոզելու process-ը շարունակ ակում է եւ այդպես ընդհանուր համազանության դաշտում պիտի այս հարցը լուծվի։ Որևէ արտարոզ բան չի լինելու այն դեպքում, եթե բյուջեն ունտունվի, ոչ թե դեկտեմբերին, ինչպես սովորաբար մենք անում ենք, այլ փետրվարին։ Պարզապես մեկ 1-2 ամիս այդպես հետաձգելու ենք այս ծրագրերի իրականացումը, որը նախատեսված է տվյալ տարվա նաեւ բյուջեին նախագծում։ Բայց ինչ երկրի տոնտեսական ռիթմը չի ընթատվում։ Երբեք, դա անհնարին է։ Մենք նույնիսկ այսօրվա մեր օնորակարքով դա նախատեսված ունենք, համարադրության մեջ դա էլ է նախատեսված, որ եթե բյուջեն հենց այդ պահին չի ընդունու տարիվ چرին, հաջորդ տարվա, ապա հաջորդ տարու բյուջեն կատարում են նախորդ տարվա ճափաբաժիներով։ նախոր նախոր Այսինքն մարտիք ստանալու են աշխատավարձը, թոշակները, ոչ մի բան կանք չի առնելու, parzapes եթե ինչ որ բաներ նախատեսված են ավելացումների համար, ուրեմն նախագահը պետք է համոզի ազգային ժողովին եւ ազգային ժողովը պետք է անպայման իր համաձայնությունը տա բարսը եւ չնայած մեր համանդրությունը համանդրության առաջարկված տարբերակը որևէ այլ երկրում չի կիրառվում պրակտիկա չկա բայց ակնհայտ է որ հոդվածները մաքսիմալ համապատասխանեցված են միջազգային պահանջներին այ ելնելով մեր ռազմակառական իրավիճակից պայմաններից արդյոք հնարավոր չի ստեղծվի միայն թեսի իրավիճակ, երբ մեր պաշտպանունակությունից ելնելով ասենք համանդրությունը հակասող է, եսպես օրենք ընդունվի նման անցքեր ունենք Ընտանաբես անհնարին է որ մենք ճահանադրության հակասող օրենքներ ունենանք, որովհետև մեր ճահանադրության 5-րդ հոդվածը հենց այդ հարցերի կարգավորմանն է ուված, որտեղ առաջին մասով նշում է որ ճահանադրությունն ունի բարձրագույն իրավաբանական ուժ, եւ երկրորդ հար, երկրորդ մասում միան նշանակ այդ եզդեցումը կա որ մեր երկրում օրենքները չեն կարող հակասել սահմանադրությանը, իսկ ենթաօրենսդրական ակտերը չեն կարող հակասել օրենքերին։ Դա գրեթե բացարձակ ճշմարտություն է, բայց ասենք երկրի այսպես է ռազմակահական, ոչ կայուն իրավիճակից ելնելով, հնարավոր է որ Գիտեք, եթե խոսքը վերաբերում է միջազգային պայմանագրերին, սա ուրիշ է։ Եթե վերաբերում է օրենքերին, ապա չի կարող լինել այդպիսի իրավիճակ, երբ որ ազգային ժողովը Հակված լինի ունթունել երկրի սահմանադրությանը չհամապատասխանող օրենքներ, ապա մենք օրնակ կներեք հնդատում եմ, խղճի կրոնի ազատ դավանանքի, նաև ինչ որ քաղաքացիների արտահանձման, այսպես հարցերին, երբ խոսքը վերաբերի, ինչ դրսևորում է դա ուննալու պրակտիկա։ Շատ լավ, հիմա ավելի հասկանալի դարձավ։ Տեսեք, մենք ունենք մեր սահմանադրական կառկավորումները, որոնք անպայման հետագայում ստանալու են օրենքների միջոցով ավելի լայն parzabanum եւ ավելի լայն կարգավորումներ։ Մենք շատ լուրջ ապահովագրման մեխանիզմներ ունենք, որเปզինույն այդ միջազգային պայմանագրերը, կոնվենցիաները ազգային ժողովում ընդունվեն, քննարկվեն, քվեարկվեն, դրանք որպես ուժի մեջ մտնեն եւalən ոչ թե միայն ազգային ժողովի տեսակետների միջոցով аль drank անպայման պետք է համանդրական ատյանի կոմից։ Օրինակ մեր գերագույն դատարան անպայման եզրակացություն պետք է տա։ Արցյոք դրանք համապատասխանում են կամ արցյոք դրանք հակասում են մեր համանդրությանը։ Եթե այդտեսի եզրակացություն կա, որ դրանք ի՞նչոր ձևով Չեն համապատասխանում մեր համանահատրական կառկոորներին, բնական է որ ազգային ժողովի բացական եզրակացությունն օրոքում չի գնալու նման կարգի հարցերին։ Կոնկրետ Ձեր բարձրացած թեմաները, տեսեք, մենք խոսում ենք մտքի ազատությունների, դավանանքի ազատության մասին, եւ այստեղ շատ կարեւոր նրբցուն կա, որ մեր երկրի քաղաքացիները պետք է հասկանան, մասնավորապես Երբ որ մենք համանդրական կարգի հիմունքներում 17-րդ հոդվածում գրում ենք, որ Արցախի հանրապետությունում ճանաչում է կորոնական կազմակերպությունների ազատությունը, դա վերաբերում է Արցախի հանրապետությունում գրանցված կորոնական կազմակերպություններին։ Ինչոր մենք գրում ենք, դա վերաբերում է մեր երկրում գործող, գրանցված, օրինական կարգով գործող գազմագերբություններին։ Եթե այդպես չլիներ, մենք պիտի գրեինք բոլոր հոդվածներում, որ մեր երկրում ճանաչում են միայն գրանցված կուսակցությունները, որ մեր երկրում կարող են գործել միայն գրանցված հասարակական գազմագերբությունները։ Հետևաբար, ես ուզում եմ որเปզի այս կարգի կասկածներ մենք չունենանք։ Դեսեք նույն այս մտքի խղճի եւ դավանանքի ազատությանը վերաբերող հոդվածը հենց այն հոդվածներից է, որը երկրի համար որովև ոչ սովորական պայմաններում ռազմական դրության ժամանակ, արտակարգ դրության ժամանակ այն կարող է սահմանափակվել շատ հանգիստ, որովհետև դա միջազգային իրավունքին որևէ բան չի հակառակում դրանով։ Եթե մեր երկրի անվտանգության համար, եթե մարդկանց առողջության հետ կապված, եթե բարոյական նորմերի հետ կապված, հանրային անվտանգության հետ կապված, եթե այս կարգի բաներին դրան հակասում են, շատ հանգիստ կարող ենք դրան սահմանափակվել այս կարգի։ Համաձայն մեր համալադրության նաև մյուս հոդվածի 76-րդ հոդվածի որ կան մի շարք օրենքներ, որոնք այդպեսի մտահոգություններից ելնելով կարող են որոշակի իրավիճակում եւ շատ կոնկրետ իրավիճակում եւ շատ կոնկրետ ժամկետներում սահմանափակվել։ Դուք նշեցիք նաեւ այդ արտահանձման հետ կապված։ Ինչ պիտի անենք, եթե որևէ մի երկիր մեզնից պահանջում է հանձնել մեր երկրի քաղաքացուն Առաջինը ճշտենք, որ դա վերաբերում է հанցագործին կամ պոտենցիալ հанցագործին, որի հанցագործությունը պետք է ապացուցված լինի։ Երկրորդը, մենք դա կարող ենք այդպիսի հարաբերություն կարող են կունենալ այն երկրների հետ, որոնց հետ մենք երկկողմանի պայմանագիր կունեն, կունենանք, որ մեր քաղաքացուն, եթե մենք հанցագործություն կատարելու դեպքում գա իրա պիտի պարտավոր ենք հազնել, ապա նույն իրենց քաղաքացուն հанցագործություն կատարելու դեպքում նույնպես մենք իրավունք ունենք պահանջել։ Այս թեման Դեսեք երկկողմանի պայմանավորվածուների շարքից է, չի կարող միակողմանի այդպես արտահաննում լինել, բայց եթե մենք այն գլխից համանդրության մեջ փակում ենք, որ մենք ոչ մեկին չենք տալիս, ոչ մեկին այդպես այն գլխից էլ մեզ ոչ մոկ թող չդիմի։ Միզոլացիա։ Մեզանից անգամ մենք իզոլացնում ենք եւ մի կարեւոր հանգամանք էլ կա այստեղ։ Իսկ եթե դա մեզ է պետք, Եթե դա մենք պահանջում ենք ուրիշ երկրներից, մեր քաղաքացինենք օրինակ պահանջում, որը ենթադրենք այստեղ հանցագործությունը կատարել եւ մշտական բնակությանը տեղափոխել։ Այսինքն այս կարգի հարցերը չի կարելի այսպես կողպեքի tag դնել փակել, բայց համանդրական կարգավորումները պետք է այնպեսին լինեն, որ երկիրը չճտուժվի դրանից, որ երկրի քաղաքացին իր իրավունքներով ազատություններով երբեք չճտուժի այդ կարգավորումներից։ Բարոն գոլա խոսակց ներյութը նաև այն պահը, որ այս ու հետ հայկական երկու հանրապետությունների կառավարման տարբեր ուղցներով են առաջ շարժվում։ Ինչը իհարկե անհետևանք չի կարող անցնել, նաև մտավախություն կա, որ քաղաքական, տնտեսական, իրավական այսպիսի նույնօրինակ դաշտում չգործելը կարող է նոր խնդիրներ iberել։ Այո, թե ոչ։ Ես կարծում եմ ոչ, չի կարող այդպիսի խնդիրներ iberել որը ետև երկու հանգամանք։ Առաջինը՝ մենք առաջին անգամ նոր ճամանադրության մեջ Հայաստանի Հանրապետության հետ մեր հարաբերությունները դարձրել ենք ճամանադրության առանձին հոդված։ 19-րդ հոդվածով մենք դա առաջին անգամ ենք իսկապես գրում, որ Արցախի հանրապետության հարաբերությունները Հայաստանի Հանրապետության հետ համակողմանի են՝ քաղաքական, տնտեսական, ռազմաքաղաքական բոլոր ուղղություններով այս կապերը, այս համակողմանի համագործակցությունը մեզ համար դա առանձնահերթություն է։ Ի դեպ մենք այդպիսի առանձնահերթություն ենք նաև սահմանել Սփյուռքի հետ մեր Արցախի հանրապետության հարաբերությունների համար։ Եվ դա նշանակում է, որ դրանք առանձնահատուկ են։ Մի բան ես կոզենայի, որ մենք այս հանգամանքի հետ ամիջապես կապենք։ Հայաստանի հանրապետության հետ մեր հարաբերությունները այնպես չէ, որ կարգավորում է միայն պաշտոնական ը թղթերի միջոցով։ Սա եղբայրական մարդկային նույն ժողովրդի երկու տարբեր հատվածների հարաբերությունը, որը շատ կոնկրետ դրսևորում է միասնական տնտեսական, ֆինանսական, սոցիալական, քրթական, աշխատային, ողևոր միասնական դաշտի այսպիսի արտահայտություններով։ Մի քիչ թրան... իրավական է, հա՞, Թերամ։ Իրավական առումով ես վստահ եմ, որ մենք խնդիրներ չենք ունենալու այ հիմա երկրորդ նրբությունն եմ ուզում որเปզի մենք հասկանանք մենք մինչև հիմա էլ գործող ճանաչմանադրությամբ որոշ առանձնահատկություններ ունեցել ենք օրինակ դատական համակարգը հայաստանում եւ արցախում նույնն է չէ եւ մեր դատական համակարգի կառուցվածքը հայաստանի կառուցվածքը չի կարելի ասել որ դրակ նույն է բայց դա չի խանգարել որ մեր դատական իշխանության թևերը երկու հայկական հանրապետություններում համագործակցեն որ հետեւ իրավական կարգավորումների բազան դատական օրենսգիրքը քրեական քաղաքացիական վարչական իրավախախտումների դրանք բնականաբար եթե նույնն են, ապա շատ մոտիկ են իրար եւ այդ կարգավորումների միջոցով մենք երբեք խնդիրներ չենք ունեցել։ Ես կուզենայի, որ մենք դրան մի քիչ այլ աճկով նայենք։ Տեսեք, մինչեւ հիմա շատ գուցե հանգիստ աշխատանքի միջավայրը ստեղծվել, որ մենք նույնիսկ շատ ժամանակ ասում ենք դե հայաստանի հանրապետությունում ընդունվել է օրենքը եւ այստեղ կարելի է հագից այդ օրենքը վերցնել եւ նույն ձեւով գրել հիմա այդպես չի լինելու եւ սա ես առավելություն եմ համարում մենք հիմա բոլոր նույն այդ օրենքների օրենսդրական ենթաօրենսդրական ակտերին պետք է նայենք այնքան այնպես որ մեր կառավարման համակարգը որոշակի առանձնահատկություն ունի եւ այդ առանձնահատկությունը անպայման պետք է երևա մեր իրավական ակտերում Եվ դա լրացիչ նոր աշխատանքի դաշտ է բացում Եվ Ազգային ժողովի համար եւ գործադիր իշխանության համար եւ դատական իշխանությունը որը այդ փորձ ունի նրանց համար նույնպես շարունակվում է եւ ես կարծում եմ որ դրան պետք է նաեւ parzapes որպես ստեղծագործական նոր հնարավորություն ես խիստ կասկածում եմ որ որո՞նք է պատասխանատու այստեղ Արցախի հանրապետությունում իր վիզավի Կառույցի կամ պատասխանատուի հետ ունենալու է որոշակի հակադրություն միայն ու միայն այն պատճառով որ մենք տարբեր կառավարման համակարգերում ենք։ Շատ լավ, պարոն Գոլան, մեեր վերջին հարցադրումը այս զրույցի համանդրության վերջին հոդվացին է վերաբերում։ Դուք այս բազմից էս ընդգծել եք, շեշտել եք, որ համանդրական բարեփոխումների իրական շարժը թե հենց անվտանգության միջավայրի այսպես ապահովումն է։ Հիմա որքանով է մեր ժամաների մասին այդ հոդվածը դա երաշխավորում։ Շոտլավ, այ տեսեք, կառավարման համակարգից մեր ակնկալիքները, մեր արդյունավետության գնահատականը ամեն դեպքում հիմքում ունի ամենաառաջին կետում անվտանգությունը, ինչքանով է մեր ժողովրդի անվտանգությունն ապահովելու այս նոր առաջարկող մոդելով։ Եվ ես կարծում եմ, պատահական չի, որ նախորդ տարվա ամրանանցկացված հարցումների ժամանակ Երբ որ մեր ժողովրդին հարցրել են, իդեպ իդ դա եղել է Սամանամերջ գյուղերում, դա եղել է Ստեփանակերտում, շրջենտրոններում, մարտիկ գույցը շատ խորամուխջ լինելով, թե այդ կարարման համակարգի առաջարկող մոդելներից, որի առավելությունն է, որի բացական կողմերն են այսպես նկատելի, նրանք միանշանակ անցցել են եւ ներկայացրել են իրենց կարծիքը, որ երևի թե Ղարաբաղի նման երկրում Արցախի հանրապետության նման ը պետական գազամուորումը պետք է կենտրոնացված կառավարման համակարգ ունենա։ Մենք մեր կառավարման համակարգի այս մոդելների մեջ միանշանակ առաջին տեղում պետք է դնենք։ Ինչքանով ենք մենք ի վիճակի այս նույն ներկայացող կառավարման համակարգով ընդունակ շատ արագ մոբիլիզացնելու մեր ուժերը։ Շատ արագ կազմակերպելու երկրի պաշտպանությունը, թե քوزև այսպիսի իրավիճակում գտնող երկրների համար դա պայմանական է։ Բայց մենք ամեն օր ապրում ենք խաղաղ կյանքի նաև ռիթմով։ Բոլորի համար էլ մի ընդհանուր խնդիր կա, երկիրը պիտի անվտանգ լինի։ Եվ որเปզի այս անվտանգությունը ապահովի, մենք այս հարցերի պատասխանները պետք է կարողանանք տալ առաջարկող համանդրության նախագծով։ Հիմա վերադառնալով այն նույն հարցին, որ ասենք անվտանգության հետ կապված, որը կոնկրետ սահմաններով է էսպես երաշխավորված։ Մենք սովորական դասական այդպես տարածքների հետ կապված զևակերպումները շատ դժվար պիտի կարողանանք տեղավորել։ Ես մի բան եկեք իսկապես հասկանանք, վերցրեք ցանկացած երկրի ճարտարագություն։ Որով է երկրի ճարտարագության մեջ գրված չի տարածքների այդպես կոնկրետ բանը դա օրենքների կարգավորման հարց է եւ այսօրվա մեր օրերի միջազգային հարաբերություններում ընթանում է որ սահմանները տարածքների խնդիրը կարգավորվում են երկողմանի պայմանագրերով ասինքն դուք ու հարևանները հետ պիտի կարողանաս այդ սահմանների հարցը ճշտել մեր պարագայում մենք փորձել ենք նախ ասեմ որ մենք ի սկզբանե հայտարարել ենք որ մեր այս ձևակերպումը կապված տարածքների հետ ամբողջությամբ ազատ է, բաց է, ցանկացած կառուցողական առաջարկի համար։ Եմենք ունեցել ենք այդպիսի առաջարկներ։ Մենք ունեցել ենք 5-6 կտորի նոր առաջարկություններ, նոր ձևակերպումներ, բայց ինչքան մենք փորձել ենք դրանցից օկտակար բաներ քաղել, այնքան մենք հասկացել ենք, որ մեր հին ձևակերպումը շատ ավելի ունիվերսալ է։ Եվ տեսեք ինչու՞ն է դրա ունիվերսալությունը։ Մենք այս նույն ձևակերպման մեջ փորձել ենք համադրել երկու գարցես թե անհամադրելի կարևոր իրողություններ առաջինը որ մենք կործած տարածներ ունենք եւ մենք հետամուտ ենք լինելու որเปսի մեր տարածքային ամբողջականությունը վերականգնվի սա կարծում եմ որևէ արցախցի չի կարող այդպես վիճարկել որ մենք դրա մասին պիտի չգրենք պիտի ողանանք եւ այլն եւ սա բացահայտ ասվում է որ մինչև տարածքային ամբողջականության վերականգնումը ուրեմն մեր 91 թվականի հրճակած հանրապետությունը շահումյանի շրջանով մեր հիմա Ադրբեջանի կողմից օկուպացված Մարտակերտի եւ Մարտունու շրջանները այդ մասերը մեր երկրի անբաժան մասերն են։ Մենք դրանցի երբեք չենք հրաժարվել ու չենք էլ հրաժարվելու։ Բայց մենք այսօր ունենք տարածք, որը փաստացի վերահսկում է մեր հայրենի իշխանությունների կողմից։ Եվ այս ը փաստացի տարածքը մենք երբեք չենք հրաժարվել, որովհետև մենք իհարկե մենք խաղաղության համար պայքարում ենք։ Մենք ուզում ենք, որ խաղաղության պայմանագիր լինի, բայց մենք այդ հartsը ել համանadrorեն ձևակերպել ենք, որ դա կարող է լինել մենք սահմանների ճշգրտման միջոցով։ Միջազգային իրավունքի մեջ սահմանների դելիմիտացիա հասկացությունը, որը նշանակում է, ի՞նչ դա շատ բացահայտ ակնարկ է, որ մենք Ադրբեջանի հետ ենք որոշելու mer սահմանը։ Այսօր մեր սահմանը սա է փաստացի, որը եւ հիշենք, որ սա մեր այդպես բաներով չի, մեր կամակորությամբ չի ձևավորվել այս շահմանները։ Մենք քանի անգամ ենք նույն այս խաղաղության զինադադարի հա պայմանները ստորագրել, որը խախտվել է Ադրբեջանի կողմից, եւ մենք ստիպված ենք եղել այդ քրակակետերը հերացնել Արցախի տարածքից, Արցախի բնակավայրերից։ Եվ դա այսոր փաստացի գույություն ունեցող շահմանն է։ Խնդրեմ Ադրբեջանը, եթե ցանկություն ունի, Եվ ունի այդ կամքը խաղցուն ստորագրելու Արցախի Հանրապետության հետ, այն ժամանակ մենք կարող ենք խոսել մեր սահմանների մասին։ Իսկ այսօր այդ ձևակերպումը ես կարծում եմ ուրիշ ավելի ճկուն ձևով չի կարող լինել, քան մենք այն ինչպես ձևակերպել ենք համագործության նախագծի մեջ։ Շնորհակալություն, պարոն, որ լան հստակ ու այսպես սփարիչ բարձաբանումների համար։ Խնդրեմ։